19-րդ պոլիկլինիկայի մամոգրաֆիայի սենյակն է աշխատանքային ժամին դուռը փակ է։ Մամոգրաֆիայի սենյակը փակ է։ Մամոգրաֆիայի սարքը մեր ունեցած տեղեկություններով երբևէ չի աշխատել։ Իմ ձեռքին գտնվում են 3 տարբեր ժամանակահատվածների կտրոններ, որոնք 10,000 դրամ տպել են մամոգրաֆիայի վճարման համար։ Մամոգրաֆիայի մասնագետն էլ եկավ դուռը բացեց, մի քիչ դժվարությամբ, բայց հաստատեց չի աշխատում այս պահին։ Գանձապահը սիրալիր ժպտաց, հետո բացեց, փակեց մատյանները, փորձեց գտնել մամոգրաֆիայի ծառայության համար վճարված գումարները, բայց չգտավ, հետո էլ հիշեց իրավասուչ է մատյանները ցույց տալ։ Ես չգիտեմ, ես սովորական գանձապահ եմ։ Հա, բայց դուք հաշվառում վարում եք, չէ՞։ Չէ։ Հավաքան ու անդամների նահազանգած բուժաշխատողները նաև դժգոհել էին, որ իրենց աշխատավարձից տնօրինը գումար է պահում, օրինակ, պոլիկլինիկայի կոմունալ վճարների համար։ Ոչ։ Մենք վճարում չենք արել կոմունալի համար, կոմունալը վճարվել է հիմնարկի կողմից։ Բժիշկներն ու բուժքույրները հիմնականում հետքեցին, բայց ակնաբույժը հաստատեց իրենից պահումներ արել է։ Ես կարող եմ բարձրաձայն և վստահ ասել, որ իրենք ստում են։ Աշխատավարձը տոկոսներ են պահում, ոչ թե կոնկրետ 5000 դրամ, հիմա կարող էի ստանում եմ ենթադրենք 112000 դրամ, իմը 10% շատ ավելի մեծ թիվ է։ Ահա եւ տնորենը այս ամբողջ ընթացքում օնլայն հետևում էր ավականու ու իր բուժ անձնակազմի հանդիպումը։ Կոնյակով չեն մտնում արձակուրդի համար։ Աշխատավարձերի պահումը հերքեց միանգամից։ Ամսական կտրվածքով ձեզ 30-ից 50,000 դուք կաշաք։ Դուք լուրջ եք խոսում, թե ուղղակի ենթադրություններ եք անում։ Տնորեն Սարգսյանի հանդարտությունն ի վերջո հունից հանեց ավականու անդամներին։ Դուք աշխատավարձների 10%-ը ամենամեծ սպասախոսը դուք եք մեկ եւ աշխատեք ձեզ կորեկտ պահել, դա երկու։ Պետք է ֆարից եկեք, դուրս եկեք, այնտեղ հանդուրժող։ Դուք ինձ քանի անգամ եք տեսնում հարգելի։ Դուք ինձ քանի անգամ եք հանդիպում։ Ի վերջո պայմանավորվեցին կհանդիպեն ամենայն հավանականությամբ դատարանում, ամեն դեպքում երկխմբակցությունը բոլոր փաստերը կներկայացնի դատախազություն, ինչպես արեց Զեյթունի 16-րդ պոլիկլինիկայի դեպքում, այնտեղ տնորենն ազատվել է աշխատանքից, հիմա ժամանակավոր տնորենից են բողոքում։ Ասում են, որ եթե նա լինի, կլինի նախկինի նման կամ նույնիսկ ավելի վատ։ Այսօր պոլիկլինիկան գործադուլ էր անում, քաղաքապետարնից պահանջում են տնորենի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել իրենց թեկնածուին։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։